Հունվարի 15-ին Գյումրիում ցուցարարների եւ ոստիկանության միջեւ տեղի ունեցած բախումների հետևանքով Գյումրու բժշկական կենտրոնը տեղափոխվել 28 քաղաքացի, որից 18-ը ոստիկան։ Կենտրոնի տնօրեն Արմեն Իսահակյանի վստահեցմամբ ավելի շատ տուժել են ոստիկանները։ Քաղաքացիները ստացել են թեթև մարմնական վնասվածքներ, ովքեր համապատասխան բուժօգնությունից հետո դուրս են գրվել։ Նշենք, որ տուժածների հոսքը բժշկական կենտրոն սկսվել էր 3 երեկոյան, մոտավորապես ժամը 20-ից։ Քաղաքացիների դիմաց ուրեմն վնասվածքները եղել են թեթև, քերզվածքներ սալ ճարտեր, մի հոգիներ նաև այրվածք, փոքր մագերեսով առաջի երկրորդ աշյանի այրվածք կար, մի հոգի օգնության ժամանակ շտաբ օգնության մեքենայի դուռը խփել էր, մատը թողել էր տակը, մնացածը թեթև քերզվածքներ էին, բուժօգնություն կայացել, գնացել են տուն։ Ոստիկաններից ուրեմն 18% ցավոք սրտի, մեկինը շատ ծանր էր, տեղափոխել ենք Երևան, Սուրբ Գրիգոր լուրսավորի բժշկական կենտրոն, որտեղ վիրահատվել է, բաց կանգուղեղային կոտրվածքով, իսկ երկուսը մնացել են Գյումրի բժշկական կենտրոնում, օգնությունը շարունակել են այստեղ ստանալ, ներկայումս վիճակները բավարար է, քննությունները ավարտում են, հնարավոր է, որ տեղափոխվեն ամբուլատոր բուժման իրենց զորամաս։ Այսօր տուժածների վիճակը ճշտելու համար բժշկական կենտրոն այցելել է ազգային ժողովի պատգամավոր Հովհաննես Մարգարյանը, ով իր գնահատականը հայտնեց Գյումրիում ստեղծված իրավիճակի մասին։ Մենք պետք է արագ միջոցներ ձեռնարկենք։ Ես չգիտեմ, կառավարության նիստ հրավիրենք արդահերթ, կառավարության անունից ի վերջո, դիմենք Ռուսաստանի Դաշնությանը, անհրաժեշտություն կա ազգային ժողովի արդահերթ նիստ հրավիրենք, մենք բարեկամական խումբ ունենք Ռուսաստանի Դաշնության հետ, և ներկայացնենք մեր ժողովրդի, մեր քաղաքի պահանջը, ինչ ենք պահանջում, ասում ենք, որպեսզի մենք վստահ լինենք, որ արտաշ դատականությունը իրականանալու հնարավորություն են ձեռնեք մեզ, ես չեմ խոսում իրավական կողմի, զուտ բարոյական կողմի մասին եմ խոսում։ Եվ պետք է այո ստեղծվի մեզ այդ հնարավորությունը, որպեսզի մեր հայ իրավապահները քննեն այդ գործը, հասկանանք տարբեր վարկածներ կա, և Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրությամբ ամենախստագույնս պատժվեն և կադարողները, չգիտեմ կադարող է թե կադարողներ են, և այն հրամանատարները, ում հանցավոր անփույթության հետևանքով տեղի ունեցավ այս ամենը։ Պատկերացրեք, բոլորս քաչ գիտակցում ենք, ես ավելի մանրամասն խոսեմ իհարկե այսօր, եկել եմ այդ մասին, և ես միանում եմ, մեր թիմը միանում է այս արտաշ պահանջին ժողովրդի, և մենք պետք է թիմենք պեդագոգական մագարտակով, ես Գյումրու հետ եմ, և միանում եմ իմ գյումրեցուս պահանջին, իմ ժողովրդիս արտաշ պահանջին։ Լուսնե Պողոսյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։